Հանուն ազատամարտիկների իրավունքների պայքարը շարունակվում է, նույնիսկ եթե նախաձեռնողներից Վալոդի Ավետիսյանն անազատության մեջ է։ Նրա մարտական ընկերներն ազատության հրապարակ էին եկել իրենց պահանջներին ավելացնելով ևս մեկը՝ ազատություն Վալոդի Ավետիսյանին և քաղաքական պատճառներով մյուս կալանավորվածներին։ Եսի մենակ Վալոդի շանթի ու քար բանտարկյալ տղերքի համար ես բոլորիս համար է, եթե լրենք, հերթով այդե ծաղիտ կարգելու են։ Մենք նվնվող տղեք չենք, մենք պայքարող տղեք ենք, մենք ուզող ենք մեր եղբոր վերադարձը։ Հայաստան տարածքով բանտարկյալների ազատություն։ Այս կոչերով երթը շարունակվեց դեպի նախագահի նստավայր, մասնակիցները հիշեցնում էին, որ ազատամարտիկներից շատերն այսօր սոցիալական անբարենպաստ պայմաններում են։ Մարտիկ ոչ աշխատանք ունեն, ոչ ընտանիք են կարող կերակրել, ինչև երբ ինչի մարենք պայքարել։ Ի պաշտպանություն Վալոդի Ավետիսյանի քաղաքացիական նախաձեռնության անդամները նամակ հանձնեցին նախագահականի քաղաքացիների նամակների ընդունման բաժին։ Ակնկալվում է, որ ընդհանրապես չեն պատասխանում։